հաջորդ իրավիճակն ուզում ներկա ասել, պատկերացրեք հայրը տղայի բանակի քեֆի համար պատվիրել է երաժիշտներ։ Դիմավորեք Բոնիենց։ Ապի նոր իմացար ինչ է լավ, ապի մի հատ քեֆի ժամանակ նվագում է, մեկ էլ մեկեկով տանգո ուզեց, մի հատ տղա հարբած։ Ապացից գլխիմ գնաց ընկավ սեղանների վրա։ Ապա այս տղեն տանգո էր ուզում, ինչի գլխիր որ։ Ապի ուզում էր իմ հետ պարեր։ Լավ, ժողովուրդ։ Տազա երկը կապը։ Բալուս տղեկ ջան։ Բարև ձյաձ ջան։ Տղեկ ջան, դուք եք բանակի քեֆերին երկում։ Իո, այդ ծավը տանեմ, ոնց որ դու հենց նոր սադախլուից տազա սպորտիվնի առար։ Այսինքն ճիշտ որոշում ես կայացրել ձյաձ ջան, եկել ես մեր մոտ։ Տղեկ ջան, վաղը տղուս բանակի քեֆն է, մխոյիս բանակի քեֆն է, ուզում եմ դուք երկեք։ Երկենք ձյաժան։ Բա երաշտական գործիկ ունեք, թե ես պտի բերեմ։ Հեսա ձյաժան տեղով գործիկա մեր աղպերը։ Յամահա դե ութավ ծավը տանեմ։ Մեր աղպերը բերանով ընս լուպեր բիթերա խպում ձյաժան։ Տղեք ջան, ձեր ռեպերտուարը մի հատ ծանոթանամ, ձեր ռեպերտուարի հետ տնամ, ինչ երգեր ունեք էլի։ Սաղ երգերը բանակի քեֆի մասին է, ձյաժան, առաջի երգը ոնց որ այդ բորնի պունկտի բաժանման թաղծոտ պահի մասին երգեն, ձյաժան։ Մեռնեմ սրտից։ Գնա ձյաժան։ Ահա գնում է պազիկը, լացում է քույրի քնազիկը, արցունքները հոնքուր, հոնքուր, լցնում է նա տազիկը, ոնց էր ձյաժան։ Լավ էր մեռնեմ գլխից, բայց ուզմունքը քիչ էր։ Ուզմունքը շատ է, լավ։ Շատացնենք ուզմունքը։ Շատացնենք։ Արցունքները հոնքուր, հոնքուր, լցնում է 60 լիտրանոց տազիկը, շատ է էլի ուզմունքը, բազիկը գնաց, նազիկը լացեց, տազիկը լցավ, շբինք հետևից երեխեն հետ գա ձյաժան։ Տղեկ ջան, իսկ զինվորի ճամփի մասին երգում է։ Ճամփի մասին որ դե ա երեխեն ծառայելու։ Կարող է Ղարաբաղ տանեմ։ Երկար ճամփի մասին։ Երկար ճամփը էլի գնա ձյաժան։ Ահա գնում է պազիկը, երկար գնում է էլի ձյաժան, 8 ժամ։ Տղեկ ջան, բայց կարող է մոտիկ տեղ գցեն, կարող է ավան ծառայի։ Ավան կարճ տեղ է։ Բայց մոտիկ տեղ է, հա։ Ահա գնում է պազիկը, զինուշ է, որ հասավ գազանանոցի դիկ պրոպկա էր, հասավ ձյաժան։ Տղեկ ջան, ի՞նչ պազիկ։ Կարմիր բալոններով պազիկ։ Ձյաժան, մոռացեք այդ պազիկը, ուրիշ ֆիրմա երկ ունեք։ Ֆիրմա երկ ոչ ունենք, ձյաժան։ Ահա գնում է Ford Transit-ը, մեջ է նստած է նազիկը, նա հիշել էր մխոյին, որին երեկ տարել էր պազիկը։ Տղեկ ջան, ի՞նչ պազիկ։ Բռները սենց բացվող պազիկ։ Ձյաժան, տղեկ, մոռացեք այդ պազիկը։ Տղեկ ջան, Ամերիկայից տղուս հորքուրն է գալու, անգլերեն երգում է։ Հա, ոչ ունենք ձյաժան, անգլերեն։ Sitting and crying sister nazik, because going yellow pazik. Ձյաժան, տղեկ, ի՞նչ պազիկ։ Սենց բառերով պազիկ։ Ձյաժան, դու բայց այեք եմ, ձյաժան։ Տղեկ, մոռացեք, տղեկ, մոռացեք, ուրիշ ինչ ունեք, տղեկ ջան, ինչ կարագ երգեք։ Ասենք ձյաժան, ոնց ասեմ, վերադարձի ուվալնյատի վրով երգա։ Ձեր կլխին մեռնեմ։ Որ երեխեն հետ գա բարով խերով, հլը գնաց։ Երկու տարին հազիվ անցավ, մեր մխուն տուն վերադարձավ, ապսո շկաս իրած աղջիկը, նրան տարել է պազիկը։ Ես
Ռազմիկը ձյաժան, ուր էր տաներ պազիկը ձյաժան, տղեք ինչ ռազմիկ, ձյաժան մի ներվայնացի ուտեմ քեզ, հանգստաց, ես թերաշով ռազմիկ ձյաժան, տղեք մորացեք ես երկերը, տղեք ջան, ոլավ ինչ ժեն, ուրիշ ինչ երկա, ծավները տանը, Ոնց ասեմ, ինֆորմացիոն կուպլետ էլի ձյաժան, որ ասենք երեխեն իմանա չա աստում իրան ինչ ա սպասում, կուզես տենց բան։ Մեռնեմ սրտի տա։ Գնա ձյաժան։ Ծառայում է մեր մխոն, չափնայում է ուգլավի քովոն, հովոյի հետ հարց ունեցավ, մխոն ավլելուն ընտելացավ ձյաժան։ Ոնց մխոն ավլելուն ընտելացավ, չի կարը տես բանելի, Մայքլի տղեն չի կարը ավելանի, ապե։ Մայքլ ճան ուտեմ քեզ մի հանգստացի, ապե։ Ձյաժան է։ Ինչ հայնացի։ 2-0-1-3 թիվն է ձյաժան ավելանելը մոմենտ չի։ Բա ի՞նչն է մոմենտ։ Սոսինզն է մոմենտ, ձյաժան։ Հանդելեք արես ինչ եք խոսում, ապե, մետ ուրիշ երկի ինչ կա, ապե։ Ասենք բանակի քեֆի օրը բնութագրող երկա, ձյաժան։ Այդ օրվա մասին էլի։ Այդ օրվա մասին, գնացել, դա։ Չի մոռանա մխոն այս օրը, եկել է քերի գրի քորը, շնորհակալ ենք քեզ քերի, բացեցիր աչքերը մխոյի։ Ուրի ձյաժան, քերի էլի։ Հետից դուր չեկա, բայց իրան դուր կգա։ Ասեն ձյաժան, իրան։ Տղեք ջան, իսկ կարանք մի հատ պատճառի մասին երգ երգենք, էլի, որ տղես գնումա բանակ։ Սա այդ ինստիտուտ արեց։ Գնությունը չդրին, դրա համար է գնաց բանակ։ Շոշափենք ինստիտուտի թեման, գնաց։ Պրոբլեմ չկա։ Ախուրեր բալերը հերիքեր, մխոն լիքի դիշը կտրվեր, պատճառը դասախոս լեռնիկներ, տղե տնգավ եղնիկներ ձյաժան։ Դուրդ եկա։ Մեռնեմ քաղցր ձենիտ։ Մերսի ձյաժան։ Դեմ քեզ։ Սաղ համամա սաղ օքեյա ձեր ցավը տանեմ, ասեք ինչքան փող եք ուզում, մեռնեմ ձեր սրտին։ Ահա ավարտվեց երեկոն, բանակ գնաց ընկեր մխոն, բարովներով վերադառնաս, մեզ էլ ձյաժան ինչ տաս։ 100,000 ցավը տանեմ։ Ձյաժան, 100,000 Պրոբլեմ չունեք, ձեր ցավը տանեմ, սաղ կլնի, վաղը ժամը 6-ին սպասում եմ մեր տան բալկոնում, ուտեմ քեզ, սյո ձեր ցավը, ցավը տանեմ, մենք ենք հեսա դուրս գալի, ուզում ենք քեզ ինչ չստենք, ավտոյով եք, բազիկով ենք, ցավը տարի, բազիկով ենք, ցավը տարի,